Դե գիտեք ինչ, ես նորից եմ ասում, Արարատը կարող է ինչ որ միջոցներ ձեռնարկի, բայց դրա համար պետք է նոր տեխնոլոգիաներ, խոշոր ներդրումներ։ Իրոք դա կարճ ժամանակում հնարավոր է, թե չէ։ Եթե մի երկու տարի էր մեր գործարանները չաշխատեն, ծավալները, իջնեն, մենք աշխատող չենք ունենա, մարդիկ կթողեն, կգնան։ Եթե գործարանը չաշխատի, մարդիկ ինչ պիտի անեն։ Հիմա գիտեք, շատ դեպքերում նույնիսկ արտադրություն չկա, բայց գործարանները գնում են այնքանը, որ աշխատողներին պահում են, չեն ազատում, որովհետև մասնագետ պատրաստելը ցեմենտի արտադրության մեջ ամենաքիչը, օրինակ կոնկրետ վարարանի մաշինիստ պատրաստելու համար ամենաքիչը մի 10 տարի պետք է, դա շատ բարձր մասնագիտություն է որակի։ Եվ դրա համար եւ Արարատը, եւ Ռազդանը, մենք նույնիսկ գործարանը չի աշխատում, բայց մենք մեր աշխատողներին պահում ենք։ Եվ նույնիսկ եթե մենք պարապուրտ ուղարկում ենք այն աշխատողներին, ովքեր ասենք թե հիմնական ուղակի մեջ չկան, բայց վճարելով 2/3-ը, կարող է կադրային նաեւ խնդիրներ առաջանա։ Եվ վերջապես, եթե մենք կորցնենք մեր շուկան, վերականգնել հետո շատ դժվար կլինի։ Իսկ այնպես, եթե տեղական ակադեմիա համ ստեղծում են, ասենք, արհեստական շագերտավոր պայմաններ, նա արդեն չի մտածում այդպիսի միջոցների մասին, էներգիա խնայելու, և աշխատում է այնպես, ինչպես նախկինում է աշխատում։ Ես գտնում եմ, որ ձեր հարցը մեր դուք պատասխանեք։ Բնականաբար ձեր հարցը բնականաբար ձեր հարցը ունի իր տրամաբանությունը, ժամանակի ընթացքում պետք է արդիականացվեն գործարանները, նոր սարքավորումներ բերվեն եւ այլն, բայց ինչպես գիտեք, միշտ չի որ ասենք ներդրողը կամ սեփականատերը կարողանում է ասենք ժամանակի հետ քայլել եւ այդ ներդրումները ժամանակին անել, կա նաեւ այսպես ինքնահանգստացման թմբիր, որ չկա մրցակցություն եւ այլն։ Բայց այս պարսկական ցեմենտի ներխուժումը կամ ներմուծումը Հայաստան, կարծում եմ, մի նոր խթան կհանդիսանա, որպիսի մեր տնտեսվարողները այդ ուղղությամբ ներդրումներ կատարեն և փորձեն իրենք ասենք ինչ-որ չափով իջեցնել ցեմենտի գինը։ Այստեղ կառավարությունը նույնպես պիտի որոշակի քայլեր կատարի, էլեկտրոէներգիայի, գազի սակագները ասենք, որ տրվում են ասենք տվյալ գործարաններին, փորձեն ինչ-որ չափով ցածրացնել գինը և դա հետը ստանան ասենք տվյալ գործարանի շահութաբերությունից, շահույթից եկած գումարներով։ Նման քայլեր պիտի իհարկե կատարվեն սկզնական շրջանում, մինչև որ ասենք տնտեսվարողները կարողանան նոր տեխնոլոգիաներ ներմուծել։ Ճիշտ է ասում Տիգին Մարտիրոսյանը, որ երկու ցեմենտի գործարան ունենալով մեզ համար, մեր տեղական ապրանք արտադրողներից և նրանց շահերը պաշտպանողների համար մի քիչ տարակուսանք է առաջացնում, էլ է, որ ուրիշ երկրի ցեմենտ արտադրողը բերի և այստեղ շուկան մեր զբաղեցնի։ Ես կարծում եմ, որ այս գործառույթը, որ պարլամենտում է քննարկվել հանրության մեջ, ունենալու է իր դրական արձագանքները, բոլորը սկսելու են մի հատ նայել իրենց տնտեսության մեջ, տեխնիկա, տնտեսական ցուցանիշներ ինչից են, ինչպիսին են եւ այլն, բայց պիտի ասեմ նաեւ, որ տեսեք, շինարարության ծավալները մեզանում գնալով կրճատվում են։ Եթե 2008-2009 թվականներին մենք 840 միլիարդ դրամի շինարարություն էինք անում, հիմա անցած տարի 422 միլիարդ դրամի շինարարություն է արվել եւ 4.5% է նախորդ տարից տարվանից ավելի։ Բայց ես երեք խոսել եմ մեր շատ պատասխանատու շինարարների հետ, նույնիսկ մեր նախագահության որոշ անդամների հետ նիստ ենք հրավիրել և քննարկել ենք այս հարցը։ Չէ, 2008-2009 թվականներին Հայաստանում իրոք շինարարական բում է եղել, հիշեք, հյուսիսային պողոտա կառուցվեց և այլն, մեծ շինարարական աշխատանքներ կատարվեցին։ Հիմա ես երեք մեկ նախագահության նիստ ենք արել, Տիգին Մարտիրոսյանն էլ մեր նախագահության անդամ է, և քննարկել ենք, պատասխանատու շատ շինարարներ կարծիք են հայտնում, որ իրենք
օգտագործելու են տեղական ցեմենտը, որտեղ դա փորձված է եւ ունի իր ցեմենտը, հա, միշտ է, միշտ էլ ասել եմ, որ ցեմենտը մեր ցեմենտի որակի վերաբերյալ կան ոչ միայն ասենք սերտիֆիկացիոն հավաստիացումներ, այլ ժամանակի ընթացքում դրանք դիմացել են ժամանակի փորձության, ասենք կամուրջներ են կառուցվել, որոնք 50 տարի գործում են եւ այլն։ Բայց Հայաստանից մի ապրանքատեսակ միջև մտնում է Պարսկաստան, նախագահի մակարդակով չեն կարող։ Այո, շատ դժվար է։ Այսինքն մարդիկ իրաց տեղական արտադրությունը, տեսեք ոնց է, չէ՞, պաշտպանում։ Այդ նույնը կարելի ասել ցանկացած ուժեղ կայացած եվրոպական երկրի մասին, Ամերիկայի միացյալ նահանգների մասին, տեսեք Ռուսաստան, Բելարուս ինչ կռիվ է գնում տեղական արտադրության։ Մենք սենց բանը հանգիստ հետո ոյդ տնորենները իրանց ծշնամիները չեն, իրանց աչքի առաջ հրազդանը փակվելա, չէ, այդ մարդիկ որ իրանք իրանց ծշնամին չէ տանես սննկացման գործարանը փակվի, որ դուք ասում եք տեղից չեն շարժվել։ Ես տենց բան չեմ ասում, որ տեղից չեն շարժվել, ես ասում սա խթանքը հանդիսանա մեկ անգամ եւս իրենք իրենց արտադրությունների տեխնիկոտնտեսական ցուցանիշների բաղադրիչները տեսնեն ինչի ցավ։ Մենք գիտակցում որ ամեն ինչից փակվեց։ Չէ, գիտեք ինչ, ես ավարտեմ միտքս, ես կարծում եմ որ տեսեք ժամանակին երբ մենք 25 հաստոց էինք արտադրում եւ դա տարվում էր Պարսկաստան, Իրան, 5 անգամ մաքսատուրք ավելացնում էին այդ հաստոցի վրա, որպեսզի իրանց տեղական հաստոցները տեղական շուկայում իրացվեն։ Բայց այդուհանդերձ էլի մի 25 հաստոց, խոսքը մի 10-15 տարի առաջվա բան եմ ասում, իրացվում էին։ Շնորհիվ նրա, որ մեր հաստոցները ունեին որակական բարձր հատկանիշներ եւ այլն։ Խոսքը մետաղահատ հաստոցների մասին, հա։ Ձերժինսկու գործարանը որ կար, այդ գործարանը երբ դեռ աշխատում էր, նա տարեկան մի 25 հաստոց Պարսկաստանում իրացնում էր։ Դե բարձ է հիմա այդ գործանը չի աշխատում, այն որ պետություն մասնավոր գործընկերությունը այստեղ առավել քան պիտի արտիականացվի եւ իր առարկայական ուղղվածությունը մենք պիտի տեսնենք մոտ ժամանակներում, սա պիտի լինի, կարծում եմ, որ շատ դոմինանտ ուղղություն կառավարության կողմից, առավել եւս որ հայտարարել են, որ տնտեսական հեղափոխություն են իրականացնում, հենց այս հեղափոխությունը պիտի լինի հենց այս ճանապարհին պետություն մասնավոր գործընկերության, որսի տեղական արտադրողի շահերը պաշտպանեն։ Ես մի հատ լրացնեմ ձեր հարցի ի պատասխան ձեր հարցին։ Ընես չի, որ գործարանները մտահոգված չեն այդ պրոբլեմով։ Մենք միշտ էլ աշխատել ենք ինքնարժեքը իջացնելու պարագայում, միշտ էլ աշխատանքներ կատարել ենք։ Ես հիշում եմ, օրինակ, ես ինչքան իջացնում էի ինքնարժեքը, ասենք ինքնարժեքը մի 5%-ով իջացնելը դա բավականին լուրջ խնդիր էր։ Ես իջացնում էի գազիգինը միանգամից ավելանում էր ու մեր աշխատանքները չէր երևում, որտեղ ինքնարժեքի մեջ էներգետիկան ավելանում էր միանգամից եւ քո կատարած մոդեռնիզացիայի որոշ աշխատանքներ արդեն կորում էին, որովհետեւ գազը, եթե հիշում եք, մոտ 300%-ով, եթե ոչ ավել, թանկացում եղավ գազի։ Եվ փաստորեն մեր կատարված աշխատանքները զրոյացան լրիվ։ Հետո ստե մի հատ խնդիր էլ կա, ես շատ ուզում եմ դա էլ շեշտեմ ներքին շուկայի հետ կապված։ Պատկերացրեք, որ մենք արտադրել ենք ցեմենտ եւ Ռազդանը եւ Արարատը եւ ունենք պահեստավորած ցեմենտ։ Այդ ցեմենտը, գիտեք, որ մեծ սիլոսների մեջ է պահպանվում, օրինակ Ռազդանում մոտ 4000 տոննա, եւ ցեմենտը պահել 4000 տոննա ցեմենտը, դա բավականին ծախսեր է պետքը։ Այսինքն ցեմենտը եթե շարժման մեջ չլինի, ինքը գիճնի կքարանա։ Հիմա եթե ցեմենտը չի վաճառվում, արդեն շուկան պահանջարկ չունի, դրսից ցեմենտ են ներգրվում, պատկերացեք, եթե ցեմենտը չի վաճառվում մեր կամ քիչ է վաճառվում, պահպանման ծախսերը գնալով ավելանում են։ Այսինքն ցեմենտի ինքնարժեքը ավելանում է։ Եթե արտադրած պահին ցեմենտի ինքնարժեքը ասենք 40,000 է, եթե մի քանի ամիս ցեմենտը պահպանում ենք, արդեն ծախսերը ավելանում են։ Պարզա դա արդեն ինչի է բերում, որ մեր ցեմենտը էլի մրցունակ չի ստացվում գնային տեսակետից, որտեղ շուկայում ավելի էժան ցեմենտ է վաճառվում։ Կլինկերի վերաբերյալ նորից ուզում եմ շեշտեմ, որ կլինկերը պարտադիր պետքա սերտիֆիկացվի եւ որակական ցուցանիշները ստուգվի, եթե չի համապատասխանում, պիտի արգելվի ներմուծումը Հայաստան։ Ցեմենտը հասկացանք, դրեցինք տուրքը, գնային տեսակետից ինչ որ ստաբիլ արեցինք, Ռազդանի հետ կարողա մի 2-3000 դրամի տարբերություն տա, Արարատը չեմ կարող ասել, թող մի 5-6000 դրամ էլ Արարատից ցածր լինի, էլի մեր ներքին, ասենք ցեմենտը
սպառողները կարողան այն սեփական մեր արտադրանքին դեպի ավելի շատ հագեցված ունեն գնեն, բայց կլինկերը հետ կապված դա լուրջ խնդիր է արդեն։ Եթե կլինկերը սկսի ներմուծվել Հայաստան, ուրեմն մեր գործարանների կիսաչափով աշխատակազմը կկրճատվի և մենք չենք կարող վերաշխավորենք, թե մեր երկրում որակյալ ցեմենտ կարողանա ունենալ։ Եվ վերջին հարցը, ինչ ուրիշ առաջարկներ ունի կառավարությունը, որ կոնկրետ ինչ քայլեր պիտի գնան, որ կարողանանք այդ գործառույթը չփակվի, հա։ Հրազդանը շատ, քանի տոկոսով աշխատում է Հրազդանը։ Շատ քիչ աշխատման եզրին է։ Դե կներեք, հիմա Հրազդան ցեմենտը մոտ գտակված կա մոտ 10-15 000 տոննա ցեմենտ, բայց այդ ցեմենտը շատ քիչ է վաճառվում, համարյա թե չի վաճառվում։ Ասենք ինչ առաջարկներ ծավալները իջնում են։ Ինչպես եք տեսնում կառավարությունը այստեղ ինչ անելիք ունի։ Դե ես ասեցի, նախ ցեմենտի եւ գլինկերի հետ կապված պարտադիր որակավորման հարցը լուծվի, ասենքը սերտիֆիկացվի տեղում, մեր տեղական կազմակերպությունների կողմից, եւ եթե որակական ցուցանիշները ցածր են, պարտադիր ձևով դրադեմը առնվի։ Այդ մեկ, երկրորդը, ես կառաջարկեի, ասեցի քիչ առաջ, որ եթե ինչ-որ մեկը ներմուծել է 100 տոննա ցեմենտ, թող մեր տեղական արտադրանքից գտնեն նույն քանակը գնի 100 տոննա։ Եվ վերջապես նախկինում կար, եթե չեմ սխալվում, գների կոմիտե, որը միշտ կարգավորում էր գները, ստուգման տակ էր, օրինակ մենք մտահոգված ենք, որ Հրազդանը կամ Արարատը կարող է գները բարձրացնել։ Այո, թեկուզ գներով լուրջ զբաղվեն, ասենք հսկողության տակ պահեն գները, որ արտադրողները չկարողանան գները շատ բարձրացնեն։